Գինը նոր թեմա է կախելվածում է պարոն Խաչատրյան։ Գույքի գինը, այո, պետք է լինի շուկականին մոտ, բատոկոսադրույքները, ինչի հարված եկավ միջինին և դեպի միջինից ծածր ունեցողներին, այլ ոչ թե դեղյակներին, որովհետև դուք խոշոր բիզնեսի և հարուստ մարդկանց շահերը սպասարկող քաղաքական ուժ եք։ Լուրջ։ Միակ խոշոր բիզնեսի սպասարկող պատգամավորներ, շահեր սպասարկող պատգամավոր, խնդրում եմ լրեք, լրեք, շնորհակալություն։ Ճիշտ, ճիշտ, մեզ ձեր հնարավորությունները, եզրափակիչ ելույթների կարիք, համեցեք պարոն Թունյան։ Պարոն Խաչատրյան, նախագծի